սկեստիկ Նիկոլայի խոսքը դրվել եմ, այս առաջին նվերն եմ եկա։ Այսքան լավ բան է, ես չէի պատկերացնում, ոչ էլ երազի։ Անսպասելի է ձեր գալը, ուրախությունից շատ չկա։ Խոսքերի վրա չեմ գտնում, շնորհակալություն հայտնեմ ձեզ։ Բառը չեմ գտնում իմ երախտագի խոսքը հայտնելու, իրոք։ Մեծ հույսով եմ զանգել ու սպասում եմ։ Ուղղակի չէի պատկերացնում, որ այդքան բարի մարդիկ կգտնվեն։ Ամեն դեպքում ուզում ես ասա շնորհակալություն։ Շնորհակալություն։ Կիսաբաց լուսամուտները շարունակում է ամպոպել արդյունքները, օր 5-րդ, այսօր երեկոյան բաց չթողնեք երկրի գլխավոր թոքշոուն։